اکثر میزها بریم چی میبام؟ حتی عصی رو هم ریز چای کن که زها بریز میری شبوتیان بشن اگر به چی ترم این شبوتیان به چانه هم بریم دره دور نگاه بگیرسه با خیلی چاد به دست نمام دیم دمز از گفی ایچکان که هر جور میگار در چاپس پاتیال سکت حتی نمینک با اسپرانی که میرینای همار چی ընդհակառակը պատկերացեք Թաթուլի Իրինայի և Աստրանի համար ոչինչ չկա բացի զրկանք, տառապանք և մեկ այլ պարտավորվածություն ազգային արժանապատվություն և իր արժանապատվությունը կրելու համար այն ինչպես ձեզ է դրել նշվարկիպես պիտի վարել չգիտեմ դուք ձեր խոսքը մի քիչ ինքնաբերություն բայց իրականությունը որպես հանրապետի մի մարդ որը սկզբից մինչև վերջ անցել է եթե պիտի անցնի գաղտագողի պատերազմը և ստիպված պիտի այս հարացանքների մեջ չգիտեմ երևելի և այն երևույթ թշնամուների մեջ չգիտեմ ներխաչը տանեն դեզիներ և պատակի վրա այստեղ երիտասարդության ուսանողության կարիքն է երիտասարդությունը և ուսանողությունը ցանկացած պետության միջնե